932 տնտեսություն և 3125 բնակիչ ունեցող Լոռու մարզի շնող համայնքում առանցքային է համարվում ներհամայնքային ճանապարհների խնդիրը։ Գյուղում գործող ոռոգման ցանցը 5 տասնյակ տարի չի նորոգվել, սակայն դեռևս շահագործվում է, իսկ ահաջրի սակավությունը լուրջ դժվարություններ է առաջացնում գյուղատնտեսությամբ զբաղվելու համար, չնայած համայնքային հողերը բերի են, անհրաժեշտություն կա պոմպակայան կառուցելու, որը մի շարք խնդիրների լուծում կտա, և նաև հնարավորություն գյուղատնտեսությամբ զբաղվելու, սակայն դրա համար լուրջ միջոցներ են անհրաժեշտ, որը համայնքը չունի, պետական աջակցություն ևս չկա այս հարցում։ Ցավոք խնդիրներ շատ ունենք, բայց հիմնականում մի շարք խնդիրներ լուծել ենք, ինձ համար մոտ առաջիկա ծրագրերում առանցքային խնդիրը փողոցների, ներհամայնքային փողոցների բարեկարգումն է։ Ռոկման ջրի խիստ խնդիր ունենք, որովհետև 300 մմ-անոց խողովակով նախկին ջրակիցը հստակ չէր երևում, դա ռոկման ջուրատեր խմելու երկու նպատակին էր ծառայում էր, բայց ջուրը չի բավականացնում, որպիսի գյուղում տնամերձերի ռոկման խնդիրը լուծվի։ Ոչ մի միավոր տեխնիկա չունենք, ոչ մի գյուղատեսական մեքենա մեխանիզմ չունենք։ Գյուղացիների մի մասի զբաղվածության հարցը լուծվում է Թեղուտում, մյուս մասն էլ զբաղվում է հողագործությամբ, բայց նշված պատճառներով առանձնապես եկամուտներ ապահովել հնարավոր չէ։ Համայնքում կա գյուղտեխնիկայի սակավություն ևս։ Համայնքի ղեկավար Հովիկ Սահակյանը նշեց, որ չկան նաև մասնագետներ, երիտասարդները չեն տիրապետում գյուղտեխնիկային։ Շնողում լուրջ խնդիր է նաև հակակարգտային կայանների բացակայությունը։ Անի Հարությունյան, Մոլորակ։